Այս իշխանությունները ոնց որ սատանան խաչից խրտում են այդ ձևակերպումից, որ քաղաքական ճգնաժամ կա Հայաստանում, տեսնում են բոլորը, բացի Նիկոլի եւ իր մերձավոր շրջապատի անկալումներից, որովհետեւ տեսեք, քանի հոգի, 1000, հա, 1000 հոգին բավարար էր, որպիսի հազարավոր ոստիկաններ հանեին փողոց, ինչա, մի քանի արտգործնախարարի մասնակցությամբ նախագահականում պետք է նիստանային, բա քաղաքական օրակարգը ճգնաժամը կոզով փոչով է լինում։ Այսինքն, պատկերացրեք, ինչքան խիտ է Հայաստանի օթի մեջ կախված քաղաքական օրակարգը, ինչքան խիտ է այս ամենի ներվը, ինչքան սուր է այս ամենի ընկալումը, որ ընդամենը 1000 հոգով գնացել ենք եւ մեր դեմ հանել են հազարավոր ոստիկաններ, որպիսի դրսի ժամանած պատվիրակությունների համար ապահովեն, ըստ իրենց ապահովեն, որովհետև մենք ոչ ենք հարձակվելու, ոչ ենք ներխուժելու, ապահովեն իբր թե աշխատանքային պայմաններ։ Եթե քաղաքական ճգնաժամերը չափեք մարդկանց քանակով, ոնց որ սրանք են փորձում, ապա Ա, մենք մի քանի անգամ ունեցել ենք մի 50-60,000 մասնակից, Բ, այդ նույնն է, ոնց որ մարդու լավ կամ վատը լինելը չափես իր քաշով, ոնց որ ասենք ես ավելի լավ մարդ եմ, քան ձեր նման ներփակեղ աղջիկները։ Եվ երրորդ, այդ դեպքում ամենամեծ քաղաքական ճգնաժամերը ֆուտբոլային ստադիոններում են 80-90,000 մարդկանց ներկայությամբ։ Ակնհայտ է, չէ՞, որ քաղաքական ճգնաժամը որոշվում է այն ներվով, այն օրակարգով, որով երկիրը զարթնում է։ Երկիրը 2020 թվականի նոյեմբերի 9-ից զարթնում է այս օրակարգով, ավելին ասեմ ձեզ։ Երբ որ սրանք փորձում են հիմնավորել, որ իբր թե արտահերթ խորհրդանական ընտրություններով ճգնաժամը այն ժամանակ կար պարպվել, այդ էլ է, չես ուտ։ Չեմ խոսում ընտրությունների որակի մասին, դիցուկ աշխարհի ամենալավ ընտրություններն էին, բան փոխվել է Հայաստանի, Արցախի եւ այ ժողովրդի կյանքով։ Որ հարցը, որ առաջ կար միջև ընտրություն, հիմա էլ չկա, այդ որ հարցն է, Արցախի անվտանգության հարցը լուծվել է, Հայաստանի անվտանգության հարցը լուծվել է, Հայաստանի ինքնիշխանության հարցը լուծվել է, այդ որ հարցն է լուծվել խորհրդանական ընտրություններով, մեր իսկական հարցերից, բացի նրանից, որ Նիկոլը վերարտադրվել է, մեզ հուզող, միլիոնավոր հայերին, աշխարհասպի հուզող, որ հարցն է լուծվել, ոչ մեկ չէ։ Այսինքն այն օրակարգը, որ եղել է միջև ընտրություն, տոմի բանել ավել, մի բանել վատ, որովհետև մոտավորապես մի տարի անցել է, տարի ու կես անցել է, մենք միայն վատ տարածում ենք տեսնում ամեն հարցում, տարածքային կորուստներ, օրինակ, մարդկային կորուստներ, օրինակ, հեղինակազրկում միջազգային ասպարեզներում, օրինակ, էլ ավելի մեծ հետընթաց արցախյան բանակցությունների հարցում, օրինակները կարող, այսինքն քաղաքական ճգնաժամը ոչ միայն չի անցկացվել, էլ ավելին ասես թանձր ամպիպես եկել կախվել այս արևոտ քաղաքի վրա, անգամ այսօր, իդեպ Նիկոլին պետք է մերսի ասենք այսօր, չգիտեմ իշխան ասեց, ոնց այտենց հմուտ ձևի օգնել ընդդիմությանը լոգիստիկ խնդիր ստեղծել, ամբողջ քաղաքի հյուսիսային հատվածը փակեր, Արաբկիրից, հա, Դեմիրճան, Կոմիտաս եւ այլն մարսը փակեր։ Այսինքն լոգիստիկ խնդիր մենք ենք ստեղծում, որ վարչապետ կոչվածը ունակի արձագանքել քաղաքական ճգնաժամին բացառապես լոգիստիկ խնդիրներ ստեղծելով, անձամբ ինքնա ստեղծել, մետրոն փակել ինքնա տվել, ճամպեկը փակել ինքնա տվել, ավտոբուսները օսակ կոմիտասը փակել ինքնա տվել, լոգիստիկ խնդիր մենք ենք ստեղծում, թե դու արա։ Պարոն Աշոտյան, շրջանառվում է իշխանության հերթական հողատվության մասին թեման, առայն որ հուլիսի սկզբներին իշխանությունները պատրաստվում են հանձնել Բերձորը շրջակա գյուղերով, տեղեկություն ունեք արդյոք, եւ եթե ունեք, ապա այն կանխելու հնարավոր տարբերակներ կան։ Մենք, հա, ոչ միայն ես, բոլոր քաղաքական ազնիվ գործիչները ասել են, որ Նիկոլ ինչքան մնա, մենք այնքան կորցնելու ենք, կյանք ենք կորցնելու, դիրք ենք կորցնելու, տարածք ենք կորցնելու, հեղինակություն ենք կորցնում, դա սուրբ չի, չէ։ Այն որ մեկ-մեկ մեզ ասում են, լավ, դե հիմա ինչ կարայիք անեիք դուք, որ ենթադրենք գայիք իշխանության։ Նայած որ փուլում, նոյեմբերի 10-ին գայինք իշխանության, մենք չէ, ես իշխանության ցանկություն չունեմ, իսկ ասում, բերում եմ օրինական դիմության վրա։ Նոյեմբերի 10-ին գայինք, օրինակ, չենք ազատիկ Էլբաջարը, Լաչինը եւ այլն, միջև մեր ռազմագերի տղրքին չվերադարձնենք, ասենք տո ումուդներ, այստեղ որ ժամկետը գրել եք, այ խիար չես տեսել, որ Էլբաջարը հանձնելու ժամկետ կա, իսկ հարյուրավոր տղրքի վերադարձի ժամկետ չկա։ Այդ ոնց է լինում, հող հանձնելու ժամկետը գրել եք, մարդկանց մերոնց հետ բերելու ժամկետ չգրե։ Այդ որ լիներ, Գորիս Կապան ճանապարհը բանավոր համաձայնությամբ չենք հանձնի, այդ հետո է, չէ՞ եղել սա։
Հայաստանի ինքնիշխան տարածք թուրքը չեր մտնի, որովհետև չեր հասնի միջև Սյունիքի այդ հատվածը, որովհետև Գուբատլի Զանգելան հատվածում 200 քառակուսի կիլոմետր չենք զիջի, ինքնիշխան տարածքից 40 կիլոմետր չենք զիջի, բանակցային փաթեթով միայն այս խայտառակությունը, որ այսօր տեղի անենում, տեղի չեր ունենա, այսօր ինչ է տեղի ունենում, լսեք Նիկոլենք ինչ են անում, իրանք ներմուծում են նոր փուլային տարբերակ, փուլ համար առաջին, Հայաստանը գնում է Ադրբեջանի հետ սեպարատ, առանց Արցախի գնում է սեպարատ համաձայնությունների, դելիմիտացիա, դեմարկացիա, պաշտոնապակում, այսպես կոչված խաղաղության պայմանագիր։ Նիկոլ առաջի փուլում ուզում Ադրբեջանի հետ բոլոր հարցերը լուծի, ձեր-ձեռի տան մեր հաշվին։ Երկրորդ փուլում Արցախը բրախվում, այն որ ասում են կարգավիճակի հարցը տեղափոխում են ապագայի, այդ ինչ է նշանակում, այսինքն Հայաստանը խաղից դուրս է գալի Նիկոլի պատճառով, Արցախը մնում է մենակ Ադրբեջանի հետ դեմ հանդիման։ Վերջի վարանդ կփռակ ասի ռուս, քեզ պետք է Արցախը, դու էդ իրություն արա, ինձ պետք չի, ես արդեն դելիմիտացված եմ, դեկուսացված եմ, այսպես ասած, կուսազրկված եմ։ Կոնկրետ Բերձորի հետ կապված, այդ նոյեմբերի 9-ի, տեսեք, նոյեմբերի 9-ում է, չէ՞ գրած դա։ Բայց միայն ճանապարհ։ Ճիշտ եք ասում, նոյեմբերի 9-ում գրած է, որ պետք է լինի նոր ճանապարհ, այսինքն այն փաստաթղթի տակ ստորագրող անբարոյական մարդը, որը այդքան սխալներով այդ փաստաթուղթը էլի ստորագրելը, այդ էլ չի տեսել, չէ՞, կամ չի ուզեցել տեսնի, որովհետև պետք է գրվեր, այո, նոր ճամփա պետք է կառուցվի, սակայն այս պայդերությամբ, ով ինչ դիրքերում քանի որ գտնվում է, շահունակում է գտնվել, և այդ տարածքները մնում են, այսպես ասած, Լեռնային Ղարաբաղի հանրապետության, կամ եթե հանրապետություն բառը չեն, այնտեղ բնակվում է Լեռնային Ղարաբաղի բնակչությունը, օրինակ, հա, եթե մենք չկանխենք, դուք մենակ Բերձորն եք ասում, եթե մենք չկանխենք, այո, Եվ հարակից գյուղերը, եւ ավելին եմ ձեզ ավելին եմ ասում, դուք ասում եք ինքը Բերձորից ա ուզում հիմա էլ հրաժարվի, ես ձեզ ասում եմ ինքը ամբողջ Արցախից ա հիմա հրաժարվում, մի բան եմ ձեզ հիշեցնում, դուք էլ եք մոռացել, ես էլ եմ մոռացել, գիշերն եմ հիշել, հիշում եք, երբ որ թեման բացվեց, որ սրանք ուզում են խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ, առաջի հաղորդագրությունը ինչ էր, կհիշեք, մենք ներկայացրել ենք մեր ցանկությունը ում, Մինսկի խմբի համանախագաներին, հիշեցիք, ճիշտ եմ, չէ՞, ես հիշեցնեմ, այսինքն մի քանի ամիս առաջ Նիկոլենք ասում էին, մենք խաղաղության պայմանագիր ենք ուզում և դիմում ենք Մինսկի խմբին դա անելու համար, բա ումուտ, Մինսկի խումբը հիմա չի աշխատում, ֆունկցիոնալ չի, աշխարհաքաղաքական պատճառներով, բխի ես արագացնում ես խաղաղության պայմանագիր կոչվածը, խի Արցախի կարգավիճակի հարցը, ասում ես Մինսկի խմբի հարցը, թող վերագործարկվի, հետո կտեսնենք, իսկ խաղաղության պայմանագիրը, որ դու էիր ասում, չէ՞, որ դիմում ես Մինսկի խումբ, հիմա վռազում ես, քիչ ես նույն ադրբեջանցիներին կամ ռուսներին կամ եվրոպացիներին ասում, ժողովուրդ, գործընկերներ, հարց չկա, նստենք սեղանի շուրջ, բայց Մինսկի խումբը վերականգնեք նոր, ուտրեմ ձինգի, վեճերեմ ստուլիա, քե ստուլիեն տալիս, փողնել չես վերցնում, այսինքն ով ավելի կարելու դրա դիմաց։ Պարոն Աշոտյան, ամեն դեպքում երրորդ շարունակությունը, ամեն դեպքում մենք շատ կարճ ժամանակ, ընդամենը 1 ամիս 1 ամսում, ես ժամկետների մասին, տեսեք, ստույգ իմաստով ստույգ իմաստով ես հիմա ժամկետներ չեմ տիրապետում ժամկետային ներքին ինֆորմացիան, որովհետև հերթական անգամ ես իշխանությունները մեր մեջքի հետ գնում է գործարքի, ամեն անգամ այդպես է, չէ՞, այդ 6 սկզբունքները, որ իրանք ասում էին, մենք որտեղից իմացանք, որ իրանք տենց բան են արել, ադրբեջանական մամուլից, հետո որտեղից իմացանք այդ 6 սկզբունքները ինչա, 2 շաբաթ անց, հետո ավելի լավ է չմնանք այդ 6 սկզբունքները ինչա, որտեղ դա պարզապես խայտառակություն է, երեկ էլ երևի Լավրովին խնդրել է Արադ Միրզոյանը, որ ասա էլի, որ մեր սկզբունքները լեն փաթեթի մեջ, որտեվ ընդդիմությունը ինձ սատկացնում, ընդդիմությունը քեզալի է շահունակելու սատկացնել, որովհետև այդ 6 սկզբունքների մեջ չկա ինքնորոշման իրավունքի սկզբունքը, չկա ուժի չկիրառման և ուժի սպառնալիքի չկիրառման սկզբունքը, չկա ռազմագերիների անհապաղ վերադարձի նախապայմանը կամ սկզբունքը, չկա Հայաստանի ինքնիշխան տարածքից ադրբեջանական զորքերի դուրս բերման սկզբունքը, այսինքն այդ ի՞նչ եք գրել, այդ ի՞նչ եք դուք տվել, ի՞նչ լոլո եք տվել, այսինքն ինձ քիչ է հովացնում են փաստը, որ Լավրովը երեկ ասել է, որ իբր հայկական կողմի առաջարկներն էլ է փաթեթի մեջ, որտեղ հայկական կողմի առաջարկությունները աղպա, շարադրություն է, SMS-ը, անորակ, լատինատար, մեծ caps lock-ով գրած SMS-ը։ Պարոն Աշոտյան, խոսեցի քաղաքական ճգնաժամի մասին, բայց քաղաքական ճգնաժամ, թե խորհրդարանական ճգնաժամ է առկա, որովհետև ընդդիմությունը ըստ էության բոյկոտում է խորհրդարանական աշխատանքը։ Չէ, խորհրդարանական ճգնաժամը
Աստիս քաղաքական ճգնաժամի դրսևորման ձևերից մեկն է։ Քաղաքական ճգնաժամը համակարգային համակարգի բնույթ է կրում։ Այսօր այնպես չի, որ մենակ խորհրդարանի աշխատանքների հետ կապված, այս խորհրդարանից ակնկալիք մեր հասարակությունը չունի էլ։ Անգամ իրեն հավատարիմ սորոսական համբավ ունեցող Եվրազիա Ֆաունդեյշնի արած վերջի սոց հարցումով իրանց ազգային ժողովը ունի 3% բացարձակ վստահություն, իրանց կառավարությունը ունի 3% բացարձակ վստահություն։ Էդ էլ հոմ մենք չենք արա այդ սոց հարցումը, էդ էլ հոմ դուք չեք գնացել փողոցներում մարդերը, որ ասեն, «Ահա սրա մեդիանա դրա համար անում»։ Ամերիկյան փողերով, Կարնեգի ցենտրի փողերով արած արևմտյան ՀԿ-ը հեղինակություն չունի այս կառավարությունը։ Ուրիշ բան, որ ընդդիմությունը այս ձևաչափով, այս մեթոդաբանությամբ չի կարում դեռևս այս օթի մեջ եղած ամբողջ էներգիան, որը պոտենցիալ էներգիա է, եթե ֆիզիկայան հիշում եք, կա պոտենցիալ էներգիա, կա կինետիկ էներգիա։ Հայաստանում հիմա կա հսկայական պոտենցիալ էներգիա, պոտենցիալ, որը բոլորը զզվում են Նիկոլից, մեկը սոցիալական պատճառով, ես չեմ ասում, որ դա միայն ազգային օրակարգն է, մեկը սոցիալական պատճառով, մեկը կարտոշկի գնի պատճառով, մեկը Արցախի պատճառով։ Այստեղ հավաքված շարժում ազգային օրակարգ ունի, տեսել եք, ոչ մեկ սոցիալական խնդիրից գրեթե չի խոսում, հա, բայց Հայաստանում Նիկոլից զզվողների քանակը մի քանի պատիկ շատ է, քան մեր համակիրների թիվը այս պայից դրությամբ այստեղ հավաքված։ Այսինքն ընդդիմությունը ընդամենը ճիշտ գործիքակազմ պետք է վերագործարկի, տրանսֆորմացնի, որպեսզի կարողանա ուղղորդել այդ հսկայական պոտենցիալ էներգիան վերածելով այն կինետիկի, վերածելով այն շարժման էներգիայի։ Սա քաղաքական ճգնաժամը չի հանգուցալուցվելու, ուսավ անաշ չի քաղաքական հայտարարությունը, քանի Նիկոլը կա, որտեղ քանի Նիկոլը կա, այս օրակարգը կա, նորից կրկնեմ, ճգնաժամը հետևանքա պրոբլեմների, պրոբլեմները չեն լուծվում, ճգնաժամը կա, պրոբլեմները խորանում են, ճգնաժամը խորանում է, խորհրդարանական խնդիրը ձեր ասած, էլի գոյություն ունի, 3 խմբակցությունից 2-ը չի աշխատում, եւ իրանց մեծամասնությունը ոչ մեկին պետք չի գնում ազգային ժողով, բոյկոտում է, այս խորհրդարանի հետ կապված որևէ ակնկալիք մենք չենք կարող ունենալ իր ձևավորման պայից։ Այս խորհրդարանի սկզբանը մուտանտ է, մուտանտ է, դեֆեկտավոր, դեֆեկտավոր խորհրդարան է, որովհետև այն մեծամասնությունը, որ այնտեղ ձևավորվել է, կա նաև քաղաքական իմաստով դեֆեկտավոր է։ Եթե մենք մեր խնդիրները չլուծենք, Լավրովը մեր խնդիրները չի լուծվելու, չի լուծելու։ Այսինքն հերիքա նայենք Պուտինի բերնի մեջ, տենանք ինչ ասեց, Լավրովի բերանի մեջ, տենանք ինչ ասեց, Շառլ Միշելի բերանի մեջ, տենանք ինչ ասեց, հայանպաստ բան ասեց, թե չէ, իրանք իրանց երկրների ղեկավարներն են, մեր երկրի ղեկավարը չեն, իրանք իրանց ժողովրդի ներկայացնեն են, մերը չեն, իրանք պարտավոր չեն մեր շահերը սպասարկել, պաշտպանել, այն դեպքում, երբ որ մենք ինքներս մեր շահերը չենք սպասարկել, չի կարա Լավրովը ավելի հայանպաստ լինի, քան Հայաստանի արտգործ նախարարը, չի կարա այդպես բան լինի։ Այնչ կան էլ ստեղ փորձեն, նո Լավրովը առաջատանում իր ռուսաստանյան ազգային պետական շահը, Երանի այդ ժողովրդին, որ այդպիսի նախարար ու ղեկավարություն ունի, որտեղ մեր ժողովուրդը այդպիսի նախարարներ ու ղեկավարություն ունի, որ առաջ տանի ազգային պետական շահը, դեմ Նիկոլ Փաշինյանը, նորից կրկնեմ, իրականացնում է արագ, եթե կենցաղային օրինակը բերեմ, բնակարանների վաճառքա լինում, չէ՞ որ հորած հայրական տունը մեկը դնում է, ասում է, արագ վաճառվում է, շտապ։ Ասում են, դու խելար չես, էսի հորը տունն է, դու ստեղ մեծացել ես, ստեղ հաց ես կերել, ստեղ մարդ ես դառել, աննասուն չես, ոնց այդ տունը, այն էլ տենց այժմ վաճառում ես, տենում են 1, 2, 3, 1-ը աննասուն է վաճառում, ասում են, լավ, դե որ վաճառում ես, մենք էլ բրոկերներն ենք, արի մենք փայ մտնենք վաճառքի մեջ։ Հիմա աշխարհը քաղաքական իմաստով կռիվը գնում այն բանի համար, թե որ անշարժ գույքի գործակալությունն է ձևակերպելու Հայաստան-Արցախ աշխարհի բնակարանի վաճառքը, որ Նիկոլան էլ վաճառքի, Նիկոլը հանել է վաճառքի, կողքից ասել են մի առաջի լսում, հետևողականորեն ուզում է ծախի, ասում են լավ, ուզում ես ծախես, թե մարի մենք փայ մտնենք, խալխը փայ մտնի, էս է գնում, որ ասում են Եվրոպա, Ռուսաստան, ԱՄՆ, շատ տիպիկ ու շատ հասկանալի օրինակ եմ ձեզ բերում։ Պրոբլեմը այն չի, որ Եվրոպան ուզումա ձեռները տակացնի, կամ գուցե Ռուսաստան ուզումա ձեռները տակացնի, պրոբլեմը այն է, որ մեր հայրական տուն ներկայացնող անձնավորությունը վաճառում է այդ հայրական տունը, այդքան մի բան, փոխենք դրան, ասենք տունը չի վաճառվում, Հայաստանը չի վաճառվում, Արցախը չի վաճառվում, եկեք միասին նոր համայնքային կյանքով ապրենք, մի խլեք ձեռներից մեր հայրական տունը, մի խլեք ձեռներից մեր Արցախը, իհարկե օգտվում են նրանից, որ Նիկոլի իշխանությանը, բայց ով էլ ներ չօգտվեր։
Հա, խենք մեղադրում ենք, Շառլ Միշելին ենք մեղադրում, Պուտինին ենք մեղադրում, Բայդենին ենք մեղադրում, մենք ենք մեղավոր։ Մենք որպես ժողովուրդ մեղավոր ենք, որ մեզ շահունակում է ներկայացնել Նիկոլ Փաշինյանը։ Վերջ, մնացած բոլորը կարան սրտացավոք տվեն, կարան գիշատիչը բարոք տվեն, կարան ափսոսանքով օգտվեն, բայց բոլորը առիթից օգտվելու են չէ։ Բնական է դա։ Բնական է, ոչ մեկ պարտավոր չի մեր շահը սպասարկել, եթե մենք ինքներս այդ շահը հանել ենք վաճառքի, աշխարհաքաղաքական աճուրդի։ Շնորհակալ եմ։